Plus Plus гэх юм байна. Арнагчаан гаражи дөрв паг гэдэг байсан. Миний кубано нэг тэнэлүү. Ох, чим узом хасан уу гэх юм байна. Лацлуу я. Хангис ТВ анаа таргет байт хагна моцаки дэр байт хаверснэнг. Эсвэл Instagram-оо угааркэл ин горе верснэм. Эт бит канэнг вага чим сүр жанапар энг гэнэм. Երկու երեխի քին մայկա մույկա կարողանա եմ, կարողա չնոր եմ գնումներ արել իրանց համար, բայց ասում եմ երեխա այն բլոգերի մեջ նկարահանվում են, գոնե մեկ-մեկ շորերը փոխեն։ Արամ ջան դուրը բաց, դու նմարդ ա եկել։ Ծեցովի ա մեր դռները։ Խոստացել է սափրվել։ Նշեք ձեզ մոտ։ Okay, good night, Sink. Ենքան արագ դուրս եկա, որ ջուրս էլ մոռացավ երդեմ։ Հիմա ստիպված ինչ պետք է անենք։ Ես լռում եմ, դուք կոմենտներում գրեք, ասենք ջուրը մոռացել եք վերցնել։ Իս մատներս բազուկոտ է։ Գլուխս կախ, բազուկը մանր կտրատում, բերանս եմ գցում, ասել է թե։ Այդքան բազուկ եթե ուտում ես, ուրեմն շատ հանգիստ սուրճ էլ կարող ես խմել։ Այդ իսկ պատճառով, ուր ես տանում քո կնոջը։ Կաֆե։ Մարոժնյանոց։ Մարոժնյանոց էլ չկա, որ գնաս, երկա թե ամաններով շոկոլադի մարոժնին լցնեն, մեջը սառուցի կտորներ լինի, բայց դրանք էլ ագահությամբ ուտենք, չկա, չկա, ոչ մի տեղը չկա էլ։ Մեր մեքենայի կեղտը նայեք, բայց հո չենք լվանալու, սենց մնալու մինչև մեքենան տանենք հանձնենք երկու տարի հետո։ Կան բենզին լցնենք, են որ ուզում էի, ճիշտը որ ասեմ, ուզում էի շլանգը ձերքս էր, ջրջնում էի, ասեցի վրնեմ, մեքենան լող ջրեմ հավեսով լվանամ, բայց հասկացա, որ պեսախացիկը ինձ վրա պետք ա պահեմ, եք որ խոսում եմ, հասկացա, որ ես մարդը, որ հիմա հետ ա գալիս, շատ ուժեղ կվարկանա, չի սիրում, որ հանկարծ մեքենան փորձեմ, ինչ-որ, բայց մեկ-մեկ նեռվերս չի երիքում, ժպտացեք։ Ասում էի մեքենան չի լվանանք, մինչև գնալը, թե գնանգանք նոր։ Հայաստանում սիրում են, չէ պապայի մեքենան լվանալ, իրանց մեքենան պտի շողար, պետք է դուրս գալ փողոց ու մատով ցույց տային, ասեին հլ էս մեքենայի մաքրությունը նայեք, ստեղ տենց բան չկա, լվանում ենք, երբ ժամանակ են գտնում, հետո մենք միշտ կեղտակորիս մեքենաներ ենք ունենում, գույնը, ես վերջի մի քանի տարում ենք հասկացել, միշտ սև մեքենա ենք վերցնում, շատ հայկական, շատ կլասիկ գույն, հետո հասկացանք ամենաշուտ կեղտոտվող գույնն է, ու դա դադարեցինք, հիմա մոխրագույնի վրա ենք ավելի շատ կենտրոնացել, ես ինչ շոկ ա, Արամ, գոնե պատուանը թեչացնի, ուզում է խեղտի ձեր հեղինի, ես ամետասել, նա կոնյեց տո, խեղտվում է, պատուանը չէ իր իջացրել, Արամ ջան, քորացա, հիմա մի քիչ գոնե տեսնում ես, դեմը տեսնում ես, օքեյ, շարժվում ենք դեպի Տարգետ, Տարգետ ենք գնում, բացի ասենք, որտեղ որ գնում ենք, Տարգետը մոծակի տեղը վերցնում, քրքրը ամեն ինչ փորձել ենք, մենակ արդեն դու այդ քո որոշելու բաննա, կինս տեղ խոսք չունի, ըստ հին հայկական ավանդույթների տղամարդն է որոշում, առաջինը Տարգետ, հետո մյուս խանութը, գնանք կոֆե վերցնենք, այո, տղամարդը որոշեց գնանք կոֆե վերցնենք, գնանք տուն, չէ, տենց չեն որոշում տղամարդիկ, ինչ էի ասում,
ինչի համար։ Թարգետ թե որտեղ։ Արամ ջան, էդ էլ ես ասեմ, դու որոշ։ Ինձանից ասում եմ մենյուն տալը, դու ասա որը երբ։ Ոնց որ եմ որ ալիքների հետ կապած ասում ենք, այսօր ինչ ունենք, ռուսական, հայկական, խոհարարական ունենք, մայրիկ ունենք, էսենց բան նկարելիքներ ունենք, ու սկսում ենք որոշել առաջինը որը նկարենք, ասում որ ուզում ես, ես ինձանից հասնում եմ մատերիալը տալը, էլ արդեն որ երրորդը կնկարենք, մի խոսքով մեր դարդերը շատ դաժան են, չենք ուզում այդ մասին շատ ծանրանալ, այդ իսկ պատճառով գնում ենք սուրճը վերցնենք, որտեղ ծարավից պապակեցի, արամ սիրբելթը քցի, դա շատ անզգույշ վարելու տեխնիկա է։ Այ հիմա հանգիստ եմ, սիրբելթը քցեց, հուսով եմ դուք էլ եք ձեր ամրագոտիները ամրացրել, որովհետև այսօր տեսախցիկի ետևում ես եմ։ Ցակ մեր Starbucks-ը, հա, ճիշտ ասում, մերը փակել են, ես մի քիչ մոտիկ ամ, ես հերթա, drive-thru էիր մտնում։ Այդ drive-thru-ն էլ մնացել է։ Հա, որովհետև մարդիկ կողվածություն ունեն երևի, բայց ինչ ես, մեր Starbucks-ը չի մացած, ինչ են փակել, վերանորոգում են, health department-ից, առողջապահության ու sanitation-ի department-ից եկել փակել, բան են կպցրել։ Ինչի է փակ Starbucks-ը, ձեր կարծիքով, ասենք, եզրակացություններ։ Չէ, դրա համար չէ։ Դրա համար էլ չէ։ Կյանքում չեք գուշակի, այնպես որ մի տանջվեք խավարասերների պատճառով։ Պատկերացնում եք, ասում հիմքից քանդում են։ Հիմքից քանդում են, նոր հիմք են գցելու։ Չէ, բայց ասում հատակը, հատակով փոխում են այդ աստիճանի, որովհետև այնքան այդ փնթի մարդիկ են այդտեղ հավաքվում, իրանց եղած չեղածներով, սայլակների վրա, իրանց այդ կեղտոտ, հոտոտ, լավ, ուրիշ թեմա է, Starbucks-ի վաղուց չէինք գնում, վերցնում, վերում էր։ Ինձ թվում է դրանց էլ հետը պետք է մաքրեն այդտեղից, սա իրանց պատճառով է տենց եղել։ Այն խղճ Starbucks-ը ինչի տենց էր, այ մարդ հետը մտնայի, հետ է գալիս առանց նայելու, խայտառակ վիճակ է։ Իջնում ենք ներքևից վերցին, աներքևից, որ իջնում էինք դրա համար ներքևից, այստեղից վերցնենք, շատ մեծ հերթ է drive-thru-ն։ Ու, այստեղ հերթ չկա, արամ։ Շատ հոբ է։ Thank you.
Thank you. Մարդը երաշտությունը դրել է պարումա իր համար այս շոքին սկուշարան ջան մարդը մեքենան ոչ մանուշակագույն էր, անհասկանալի երանգ էր մանուշակագույնը։ Այս մեքենայի մասին էի կյանքս պատմում։ Սիրուն է։ Մտածում եմ հասել ենք այս TJ Maxx-ը։ Ստեղից մի երկու բան կնայեմ։ Լուսինին էլ մի բան նայեմ։ Այս լույսը այն կնոջ բաներ անգան։ Հաղաց չաղացը, չկան հարավ տուրա արը, ինձ ինչ, Հոմգուդս է ինձ ականչում ընդեղից, Հոմգուդս, բայց բան չունեմ վերսնելու, բան չունեմ, չէ, հարավ տուր չունեմ, որ մտնես կունենը Սեղինե ջան, համամիտ եմ, բայց հիմա արագ, Երեխեքին մի երկու բան կնայեմ, էլ ինչ ունեի, հա լուսինին ինչ է ասում, ինչ վերցնում ենք, չի հոգնում, իրան նույն բաները, զարդեն դարդերս նույննա, սպասում ենք մեծանա, որ հակնվի, էս շորցիկը, որ հակել է, իրա համար էի վերցրել, ավել Հովետ չես վերսում, կհալվի, չնեց հովտեղ ենք կաննել, չի հալվի, նո, ինքը, կյանքը իրա սուրջը չի թողնի, որ հալվի, ոկեի, Կամբինիզոնը, բայց ճմրթողը, որ ուրիշ մածերար լիներ, սիրուն էլ գույնը, սելանավը, ինչ կես ես մեկ, չէ, չեմ ասում, այս տիտի շատ ունեմ, Մատերյալը, չգիտեմ լավ եմ նկարում, վատ եմ նկարում, պատրված սկեստ, անութում, ապսոս, ես էլի ծուլի պես գնացի կարմլի վրա, բայց լարջ սայզը, բայց լավնա, մեծ է շատ էքստրա լարջը ունց որ չի շատ մեծա։ Ես էլ էլ արդեն շատ փոքրա շատ ուշա ինձ համար, վրաս հաստատ չի լինի, լավն է, լինի լավ։ Ես չարը, Կամբինիզոնը դուրս գալիս է, հետաքրքիր է, մի քիչ լայն ու հանգիստ, ես շատ մեծա, ասի բայն չէ, Կամբինիզոն, չէ, այստեղ մեծ սայզեր է, ինչի է մեկ էր,
Ինչա փոքր սայս։ Չես իջում, ուզում։ Ուզում ես նորան։ Աշխո քո համար նշորնա, երեքը ինչ ես նշանել շորը։ Իդ կանում են։ Նորջը չէ։ Մամ կանաց փափուկա կտորը։ Ես հիմա նայում եմ, որ կտորները մարմնիտ վրա ոնց որ չխանգարող լինեն, փափուկ բամբակ։ Բայց քիփ։ Բարի Արամ ջան։ Զսպում եմ մի կերպ, որ չգնամ են կենցաղային բաժինը չնայեմ։ Ես որ գալիս եմ այս խանութ, այս շորերի մասով արագ անցնելով գնում դեպի կենցաղային։ Այնտեղ ավելիքս վերցնում եմ, որտեղ հանգիստ գալիս եմ արագ-արագ երեխեքի շորերը։ Երեխեքի մի քանի բան։ Եկի բույն։ Հա չէ, սկան տարեկանի է։ 6 տարեկանի է, չէ։ Սրա գին են քան լավա, 699, 2 կտոր։ Չէ, կլինի։ Չլինի, մեկը հետո բեկը կհակնի։ Հիմա բեկը արքայի 5 տարեկանի շորերը հակնում է։ Կլինի, մեկն ու մեկին կլինի, շատ լավ գին է։ Կարևոր է, որ շատ լավ գին է։ Այլ ունենք այս տարիքի։ Այս բեկին։ Հա։ Բայց չի։ Սկիտակ սազում է իրան։ Յա։ Հա։ Նավա։ 799։ Ես չեմ ասում 8, 7-ին ավելի ականջին հաճելի է։ Okay, բեկին հերիք այս, արքայիս են բանն է։ Ես մածերը չեմ սիրում, մի տեսակ։ Ես ասում ես հա։ Ոչ արքայի վրայով է, ոչ բեկի, արքայի վրայով փոքր է, բեկի վրայով մեծ է։ Որոշում։ Էս։ Ո՞վ կարող է այս մեկը լինի։ Հա։ Չէ, անդուր բան է։ Դուրս գալիս է, չգիտեմ ինչի։ Քեզ դուր չի գալի երևի վրայի ռեյնբոյի բաները, հա, գույնը չես ուզի։ It's okay. Կոսս։ Սինչա։ Ես ֆանտա։ Արքային։ Հա։ Ուրեմն վերջ, երկու հատ տիշերտ արքային, շորտիկ ունի։ Էսի ոնց դու չեք, հա, չէ։ Օքեյ։ Վերջ։ Եթե մուկ գույնն էլ հավանեցի, չէ։ Որը չես ուզում, չես ուզում։ Այդ Pink Floyd ինչ։ Այդ ուրս մեծ կլնի արա։ Հա, մեծի է։ Small size-ա, բայց մեծերի համար է։ Այս ուղակի բերել ստեղ կախել են։ Ուզում ես։ Այս լուսինին վերցնենք, չէ։ Վերջ։ Վերջ արա։ Չէ։ Բերքի սա մայքը կա ամերիկայի դրոշեք։ Ինքը շատ ամերիկասեր տղայ ամեծանում, հիմն է երգելու, ոչ մի երեխա ամերիկայի հիմն է 4 տարեկանում, սկզբից մինչև վերջ չի երգում, ամեն օր, ամեն ժամ անընդհատ։ Ոնց չվերցնեմ ես իրան, դրոշակ է մայքը։ Ոսե ոնց կասեք, Նիկում խմի հեղինե ջան հալվեց կոպեն։ Մեր small size-երի շորերի տեղը գնանք, չէ։ Սրանք էլ են մեծ, բայց սիրուն բաներ կար, ոչ շատ մեծ են։
Ոչքիս, չգիտեմ ուր եմ գնում։ Շատ փայլուն կոշիկներ, լատիկներ։ Դու էտ կալիս է։ Մամայական են, չէ։ Մեծը, ուղակի տեսա։ Հաղային բաժինն ա ինձ գիպնոզացնում, չեմ գնալու։ Ես կեսկի ես գույնը չունամ։ Ուզում ես ունենամ։ Շատ եմ նապեստիս, տեսակը։ Սիրում կապույտա։ Extra small inside. Ավելի ոնց որ ոչ ամեն օրյա։ Սենք լավ եմ, միացակը մի քան թեթև են, ոչ տապուչկա են, ոչ բասանուշկա են, ոչ իր բասանուշկա հայրը են, բոկոտնի, բոկոտնի մեր։ Սինում բարա բայց։ Ես մեկը կապիչկա ուզում եմ, ինչ տեսնում ես ուզում ես, սեն գլխավոր դերում դնեմ, այամ ճան սուրջի թետ, հա։ Սարկը բարես մա ավ, ավ, բայց ասենք իմ չապն էլ չի, բայս երեկ բարա, սիրում են ջինսից սապոշտուներ։ Ամեն մգը իրա բանով աչապում, ես չեմ ասում թանկակ ամերժանը, ասում եմ, որ սա իմ չապը չի, իմ սայզը չի,
Հետո էլ հիմա սեզոնը չի, ամռանը չեմ հագնում բաներ, սապոկներ, փակոտներ, բաճկոն, ի՞նչ են ասում, սապոկը որն է, բաճկոն է, ի՞նչ սեզ չէր, ես ինչ ոտ գիտենք մեր լեզուն, մեր լեզուն է, կամ է, կաբլուկը լավը չի, կաբլուկը շատ վատն է, ես ասեմ, բայց մի հատ ոտքս կգցեմ մեջը, որ ինձ ման չի զգամ, իմ նակ ու ոտքի սեղասի որ կաբլուկը ցածր, ոչ ցածր, ավոչ բարձր, բայց ինչ հարմար կոշիկ էր, չէ ոտքս հիմա իմ նա դարձ, հետո դարձավ 8 երեխաներից հետո, այսօր դարձավ 9-ը։ Չենք ուղղակի երկուսին հաղթեմ, տեսնեմ իրոք այդքան հարմար էր, թե։ Իրոք շատ հարմար էր, ուսես որ չեմ առնում։ Հառ յութուբի կինոների մեջ կնեք արվաս։ Յութուբի վիլմերի մեջ չէ, ինքը կուշիկ ունեմ կարմիր։ Կուխիա եմ, հարմար է։ Կուխիայի կուշիկ այո։ Չէ, առամ, չէ մեկ է կուշիկի, հաստա չեմ զում կուշիկ։ Տխրությամբ գիտակցում ենք, որ այսօր ես 9 համարի կուշիկ եմ վերցրել ինձ։ Իսուր հակա։ Ավի ճիշտ ես չեմ ուզում վերստամ, օպերատորը երկու ոտքը դրել է մի չուստիկի մեջ, չէ ոտասներովա։ Մեր խոսքով նա վերցրեց, իզի հակա։ Ճիշտ կուշակեցիք, չէ կակենցավ այն բաժին, սավսեները ինձ սիրում են, չէ։ Սաղ կա, որ այստեղից ոչ մի բան չունեն գնելու, ունեն նայելու։ Նայում եմ մեղրների մեջ 16 գրամ շաքար, ավելացրած շաքար, առաջի անգամ եմ լսում, թե տենց պետք ա լինի, որ մեղրի մեջ շաքար պետք ա ավելացնեմ, մարդ չգիտեմ, ուտի ինչ չուտի, որ չմեռնի, ուշ մեռնի, որ ուշ մեռնի գոնե, որ ուտելուց չմեռնի, սերենք, այստեղ ունեն հիմալայան աղացած, ասմեն աղացած մի վերցրեք, բանով վերցրեք, սենց, այս տեսակը դուք աղացեք, աղացածի մեջ ասմակ աղացիք եմ ինչեր են խառնում, հայ են ինչ են, լավ սումը չպայ, Սումըչկա, սիրում ձվիկներ են, երբ զատիկի ծամանացել, սելի տակ են։ Ինչի համար։ Հետաքրքիր բանա մեջ է, ինչպես կապարիչ չունի, որ կապարիչները ծաղկաման։ Այստեղից բան չէ արնել ու հեղին է ճան, հիշացնում ենք քո խոսքերը, ինացի բարան։ Հայտա խխունջի տեսքոն։ Սիրունա։ Սիմ պանրի ամանը սկուտեր, բամբուկից դանակներ են, մեկ անգանվա օգտագործելու, 6 դոլար, 6 դոլար տաս, որ տասնկանի հատ դանակ վերցնես, որ դեմն է տես,
ասենք ու մտքով կանցնի կանաչին աղա մաղադանոս մաղալիքա հետա կրքիր ա արա գարա կկտրտես Ունի ստոլիկ չունեն, ոչ մի բան չունեն, դեր չունեն, հոկտեմբերին ենք նպատակ դրել, բյուջեին ինչ գրել ենք հոկտեմբերի պլաններին, բյուջեի պլանը գրելուց հոկտեմբերին ենք դրել, չեք օգտագործում, հոկտեմբերին ա մեր հոկեի սեզոնը սկսվում, այդ ժամանակ էլ աթոր սեղանն ենք վերցնելու, աթոր սեղանը, բազմոց, դա շատ սիրուն ա, քարտեզը, գլոբուսն ա Հասմա լավը չի, Հայաստանը չի երևում։ Չլավ թոպուկ հավեսին գոր գա, երեխը կսեղայան սենյակի համար։ Մի շապատ պեցենք էլ երում։ Այս մեր սենյակի համար նկատի ունենանք։ Լավ մեր թոպուկ։ Ողջիկ երեխեքի բաժիններ են քոնեմ սիրան։ Լինինք, ինչ կան կուրախանայինք, որ մեկը մեզ սենց բան նվիրեր, չէ։ Իսկական ջրահարս ես դարնում, իսկական։ Չին ջինս ուզում, չեմ հասկանում, կնում գնում ջինսի վրա եմ կանում, առանց ուծում դարնում։ Ուզում ես գնաս, բայց սենց բաներ եմ ուզում։ Հապուկ։ Հապուկ սրանից գուզում։ Ես իր հոգնելու բան այրխեք։ Ողքերը անցքիրով ու երկաթյա։ Ամոթեր չեն անում, որ կողքի ձերև ալու է։ Ուզում ես պետք մատնես, էլ բան չեմ ուզում, ուզում եմ դեպի կասսա շարժվենք, չէ դի չեմ ուզում։ Դուրս եկել է։ Դուր եկել է։ Շուտնիկ, գնացիկ։ Եսքան չեի պլանավոր էլ, էկանք հանց, էկանք, որ չգայենք ինչ կլիներ։ Չենք կախանդ։ Անի մաս տեղը ոնցով։ Բայց իսկ արմիր կուսիպները ինչ հետաքրքի կախարդեցին։ Շատ հարմար է։ Բայց ախը դուրս չի կալիս կավլուկը, չի դիտեմ ինչի։ Դուրս ինչ ես լակի ռովնի մասը դուրս չի կալիս։ Արմիրը ալ չի, բայց այնքան հապուկան։ Ու հակնում ես Հանցոր ոտքը, հանցոր իրատ տեղն է անգնում, դինն է, չուխիչն էլ ալավում, հերով մարդուս սուրջ են խմացնում։ Երեք ժամ հետո հասանք կասա։ Այդը։ Հայնք, չնախատեսված առևտուր։
Արա, արի մենք էլ սոփաները վերցնենք գնանք, էլի շատ բան չունենք։ Ուզում էի Home Goods-ը նկարի, որ տեսնենք ոնց է ինձ կանչում, բայց չնկարեցի։ Չէ, ժողովրդից հետ էի շփվում։ Ուշադրնայք, ամոթանք տվողներ ջան, ձեզ գործ եմ բացել, սկսեք։ Հիրապես մարդու մեքենան չխազենք, ուրիշած գուշոր են դուրը բացեցինք, զետեղվեցինք մեքենայի մեջ։ Արամ, արի են ռասը մոտիկա, ում, էստեղի մարդիկ հարցում են, էդ ինչ ռասը նոր բացված, արամ, զելզա ու ինչ Զելզա ու Չասվորդ, այդտեղը, դատար կրասը, կայլի ասեմ, շատ քիչերը երևի գիտեն տեղը, դրա համար հլվոր մտնել լինումը, հլվոր զգեսները աչու ձախ թափած տեղափոխված չեն, պես որ է դա, տեղը դա է, դատար տեղ մտնենք էլի, էս դիմացի պլազանա, մտնենք կվերջացնենք, թարգետից այդ բանը կվերցնեմ, մոծակի տեղը կվերցնեմ ու կվերջացնենք, �